Նավերցյանին և պարոն Ղազարյանին նոր վերադարձի մասին խոսելուց ասվեց, որ ստեղծվի ավտոնոմիա։ Այո։ Բայց այդ նույն ավտոնոմիայում մենք եղել ենք։ Այո։ Այսինքն մենք պատերազմը հետ սկսել ենք ավտոնոմիայից։ Մենք ուզել ենք մերը, չէ, մեր Արցախը, մենք հայերս, մենք առանձին։ Եթե մենք ստեղծում ենք ավտոնոմիա, մենք ովից պատկանում ավտոնոմիանում Ադրբեջանից։ Մեր գնալը ով կարող է երաշխավորել, ոչ միջազգային դատարան, ոչ մեկ չի կարող երաշխավորի, որ մենք նորից պիտի լինենք անվտանգ, որտեղ ավտոնոմիայի ժամանակ էլի մենք չենք եղել անվտանգ։ Ամբողջ ռեսուրսներն եղել է Ադրբեջանի ձեռքում, մենք եղել ենք որպես նրանց ստրուկներ։ Աշխատավարձը ավտոնոմիայի ժամանակ մարդիկ ստացել են հայերը ցածր, ադրբեջանցիները բարձր, այսինքն այդ ռասան այն ժամանակից եղել է։ Հիմա մենք ավտոնոմիայով ինչքան պիտի անվտանգ մենք Ես կարճ մի օրինակ բերեմ հետո տիկինալով։ Երբ որ Կոսովոն ստեղծվեց, սկզբում այնտեղ բոլոր փաստարկները 3 լեզվով էր, 3 լոգոյով էր, որովհետև կար ՄԱԿ-ի մանդատը և հանրային մարմինները աշխատում էին ՄԱԿ-ի մանդատի ներքո։ Դա անցումային շրջան էր, այսինքն այնտեղ կար շատ լուրջ և ամենակարևորը անաչառ միջազգային ներկայություն, որը Արցախում չկար։ Այնտեղ միջազգային ներկայությունը Ռուսաստանն էր, որը փաստորեն անաչառ չէր։ Այսինքն այո, մինչև չլինի միջազգային լուրջ և անաչառ ներկայություն, հնարավոր չէ խոսել վերադարձի մասին, և այդ բալանսը պետք է ստեղծվի։ Մենք ինքներս պետք է ստեղծենք։ Դրա համար ես կոնկրետ տասնամյակներով եմ դրա վրա նայում։ Ես բերեցի միայն մեկ օրինակ։ Պատկերացնում եք, երեխան ծնվում է և ՄԱԿ-ի էմբլեմայի ներքո է տրվում ծննդյան վկայականը, այլ ոչ թե այդ ժամանակ դեռ Կոսովոյի անկախությունը չէր ընդունում։ Հետո որ արդեն Կոսովոն անկախություն ճանաչեց, նոր ՄԱԿ-ը այդ ամբողջ հանրային կառավարման մանդատը հանձնեց տեղի իշխաններին, բայց դա տևեց 15 տարի, 93-5 թվականից և 2008 թվականը, դա անցումային շրջան էր։ Սա փոքրիկ մի մոդել է, ուղղակի ես քաղաքական վերլուծաբան չեմ, բայց ես դրա տակ տեսնում եմ շատ իրավական գործընթացներ, մինչև մեկ շարունակվում այդ իրավական գործընթացը։ Ներեք ես էլի մեջ վերում անեմ Արտակ Բեգլարյանից, որ անկախությունը, անկախ դրապետությունը դա եղել է միակ ձևը ցեղասպանությունից փրկվել։ Ես իմ հոդվածներում դրան անդրադառնում էի և այս առումով վերադարձը պետք է տեղի ունենա ոչ թե այն առումով, որ այդտեղ պետք է ստանաս ավտոնոմիա և ուղղահայաց ենթակայություն, այլ նա պետք է ուղղահայաց ենթակայությունից դուրս լինի, կլինի դա ՄԱԿ-ը, կլինի դա մի ուրիշ բան, դա հստակ։ Դրա համար ես ասեցի, ես ավելի շատ խոսում եմ ոչ այնքան արցախցիների վերադառնան Արցախ, ինչքան Արցախը վերադառնան հայերին կամ և մասնավորապես արցախահայությանը։ Այսինքն ճանապարհը իրապես երկար է, բայց ես էլի եմ ասում, որ վախենում է ճանապարհից, թող տանը նստի։ Շնորհակալություն և վերջի երկու հարցը դուք